Ողջույն, Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքի եթերում նորից Գաստրոթայմն է եւ ես գաստրոենտերոլոգ Շուշանիկ Միրիջանյանը։ Այս հաղորդման ընթացքում կխոսենք ամենատարածված սխալներից փքվածության եւ մեծիորիզմի բուժման գործընթացում։ Սխալ համար առաջին՝ անհամապատասխան եւ հնացած լաբորատոր հետազոտությունների նշանակումը, կոպրոգրամա եւ դիսբակտերիոզ։ Կոպրոգրաման ընդհանրապես արտացոլում է սննդակարգի փոփոխությունները, այսինքն եթե արկա են սննդային մանրաթելեր խանքում, ապա դա նշանակում է, որ մեծ քանակությամբ միրգ եւ բանջարեղեն եք կիրառել եւ ոչ ավելին։ Դիսբակտերիոզի անալիզը գնահատում է ամբողջ միկրոֆլորայի ընդամենը 1-ից 2%-ը, իսկ ամբողջ միկրոբիոտան կազմված է մի քանի հազար տեսակի բակտերիաներից, այսինքն գնահատել միկրոֆլորայի վիճակը ընդամենը 1-2%-ով դա նույնն է, ինչ գնահատել օվկիանոսի վիճակը ընդամենը 1 կաթիլ ջրով։ Սխալ համար 2՝ լակտոզային անտանելիության անտեսումը։ Շատ մասնագետներ հաճախ չեն հետաքրքրվում արդյոք պացիենտը տանում է կաթնամթերք, թե ոչ։ Մինչդեռ լակտոզային անտանելիությունը փքվածության ամենահաճախակի պատճառներից մեկն է։ Եվ այս պարագայում միայն կաթի բացառումը բավարար չի լինում ախտանիշների վերացման համար։ Լակտոզը պարունակվում է նաև այլ կաթնամթերքում՝ թթվասեր, յոգուրտներ, պանդի որոշ տեսակներ եւ այլն։ Պետք է նաև հիշել, որ ջերմային մշակումը չի նվազեցնում լակտոզայի քանակը տվյալ կաթնամթերքում։ Սխալ համար 3՝ ախտորոշել լեղուղիների դիսկինեզիա կամ քրոնիկական պանկրեատիտ։ Գազերի կուտակման հետևանքով առաջացած աջ կամ ձախ թուլակողում ցավերը հաճախ վերագրվում են լեղապարկին կամ ենթաստամոքսային գեղձին, սակայն դա ամենևին էլ այդպես չէ։ Գազերի կուտակումը կարող է առաջացնել ցավ, աջ կամ ձախ թուլակողում, եւ այդ պարագայում դնել լեղուղիների դիսկինեզիա կամ քրոնիկական պանկրեատիտ ամենևին էլ ճիշտ չէ։ Այո, ծանր քրոնիկ պանկրեատիտի դեպքում, երբ արկա է լինում էքսոկրին անբավարարություն, կարող է դիտվել փքվածություն, բայց նման դեպքում դիտվում է նաև քաշի կորուստ, փորլուծություն եւ այլն։ Եթե նման ախտանիշներ չկան, ապա պատճառը հազվադեպ է լինում ֆերմենտային։ Բացի դա, կոպրոգրամայում գրված չմարսված ճարպը դեռևս քրոնիկական պանկրեատիտի չափանիշ չէ։ Սխալ համար 5՝ փքվածության բուժումը առանց փորկապության կարգավորման։ Փորկապությունը հանդիսանում է փքվածության ամենահաճախակի պատճառներից մեկը։ Այդ պատճառով հաճախ որոշ մասնագետներ անտեսում են փորկապությունը, նշանակելով տարբեր ֆերմենտներ, պրոբիոտիկներ, լեղամուղներ եւ այլն։ Մինչև աղիքային անցանելիությունը չկարգավորվի, գազերը կշարունակեն կուտակվել։ Հետևաբար, եթե փքվածությունն ուղեկցվում է փորկապությամբ, ապա առաջին քայլը պետք է լինի աղիքային նորմալ տրանզիտի վերականգնումը ճիշտ լուծողականների միջոցով։ Սխալ համար 6՝ պրոբիոտիկների եւ ֆերմենտների չհիմնավորված նշանակումը։ Պրոբիոտիկները իհարկե կարող են օգնել որոշակի դեպքերում, նույնիսկ փքվածության վաղ փուլերում, սակայն դրանց ազդեցությունը ժամանակավոր է։ Դադարեցնելուց հետո նորից ախտանիշները վերականգնվում են։ Իսկ ֆերմենտային պրեպարատները միայն նշանակվում են հաստատված էքսոկրին անբավարարության պարագայում։ Մնացած բոլոր դեպքերում դրանց նշանակումը ուղղակի անիմաստ է։ Սխալ համար 7՝ չհիմնավորված սննդային սահմանափակումները։ Շատ հաճախ հիվանդներին սահմանափակում են շատ մթերքների կիրառման մեջ՝ միրգ, բանջարեղեն, կաթնամթերք, հացահատիկներ եւ այլն։ Արդյունքում սննդակարգը սահմանվում է միայն հնդկաձավարով, հավով եւ ջրով։ Սակայն փքվածությունը ոչ միայն չի անցնում, այլ նաև խորանում է արտահայտված սննդային դեֆիցիտների եւ սթրեսի ֆոնի վրա։ Այո, որոշ մթերքներ իսկապես կարող են ավելացնել գազագոյացումը, բայց դրանց ամբողջովին բացառումը ճիշտ մոտեցում չէ։ Դրա համար պետք է դուք վարեք ճիշտ սննդային օրագիր, հասկանաք, թե որ սննդամթերքից եք ունենում ավելորդ գազագոյացում եւ իհարկե հետևեք գաստրոենտերոլոգի ցուցումներին
ճիշտ ախտորոշման եւ փքվածության, կանխարգելման եւ վերացման համար։ Առողջ եղեք եւ իրազեկված։ Ձեզ հետ ես էի գաստրոենտերոլոգ Շուշանիկ Միրիջանյանը, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել Dr. Srumi YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա հաղորդումները։